Ողջույն բարեկամներ, երևի բոլորդ բազմիցս լսած կլինեք, որ Արցախը Հայաստանի դարպասներն է, կամ դարպասներն էր։ Երևի կարծում եմ այս օրերին դժվար թե լինի Հայաստանում մեկը, adekvat մեկը նկատի ունեմ, որը հիմա առավել խորությամբ չհասկանա այս բառերի իմաստը։ Պարզվում Արցախը ոչ միայն Հայաստանի դարպասն էր, այլ նաև Իրանի։ Այո, Իրանի դարպասն է նաև Արցախը, ինձ թվում է իրանցիներն էլ այսօր էլի adekvat մասը շատ լավ հասկացավ ինչա կատարվում հիմա եւ ինչ էր տալիս հայկական Արցախը Իրանին, ինչ ապահովության զգացում էր տալի։ Իհարկե ամեն ինչի չէր լինի, եթե Արցախը առայսօր լիներ հայկական։ Արդեն ապացուցված փաստ է, որ Արցախի, Ադրբեջանի տարածքից դրոններ են արձակվում դեպի Իրան։ Արցախի տարածքից ղեկավարվում են պատերազմական գործողություններ, որովհետև բոլորը շատ լավ գիտենք, որ այնտեղ կան բազմաթիվ ծառայողներ, ինստրուկտորներ Իսրայելից եւ կառուցել են բունկերներ նույնիսկ այնտեղ, հա, պատահական չի նա, պալատ չեն նստել, հնչեն։ Նրանք այս ընթացքում պալատ նստած չեն եղել։ Երկար են պատրաստվել, երկար եւ հանգամանալից են պատրաստվել։ Կարծում եմ Իրանի իշխանությունները այսօր դա էլ հասկացան, որ Արցախը ոչ մի դեպքում չի կարելի թողնել հայաթափվել եւ ընդհանրապես պատերազմ լինել։ Արցախը պետքա պաշտպանվեր նույն ձև, ինչպես հիմա իրանք պաշտպանում են Սյունիքը։ Եվ մի կարևոր հանգամանք նույնպես։ Այսօր արդեն ադրբեջանցիները եւ Իրանի մասից եւ բուն Ադրբեջանից հայտարարում են, որ ժամն է եկել իրականացնել պատմական արդարություն, որն է երկու բաժանված Ադրբեջանի միացումը։ Այս առումով ես կարող եմ մեզ բոլորիս շնորհավորել, ինչի, որովհետև ես այսպես եմ պատկերացնում, հա։ Եթե չհաջողվի իրականացնել Ադրբեջանի երազանքը, ուրեմն կիրականանա ամենայն հավանականությամբ մեր երազանքը, որը հենց Ադրբեջանի մասնատումն է։ Օրինակ ոնց է պատկերացնում Ադրբեջանը այդ իրանական մասի միացումը իրենց Ադրբեջանի հետ։ Երևի միայն Իրանի մասնատման դեպքում։ Գիտեք, շատ հեռու պետք չի գնալ։ Ամբողջ պատմության ընթացքում Իրանը չի մասնատվել։ Իրանը մի անգամ փոքր մասերի է բաժանվել, երբ որ 7-րդ դարում արաբները գրավեցին Իրան եւ կատարեցին այնտեղ պարտադրեցին իսլամը որպես դավանանք։ Այդ ժամանակ փոքրիկ մասերի բաժանվելով ընդամենը մոտ 100-150 տարվա մեջ էլի իրանցիները գալով իշխանության, գտնվելով բարձր իշխանության տարածքն շերտերում կարողացան միավորել Իրանը եւ Իրանը կրկին տարավ այն երկիրը, ոնց որ մենք հիմա տեսնում ենք հիմա, ոնց որ հազարամյակներով եղել է։ Իրանը երբեք մասնատված այս իրենց պատկերացումով չի եղել եւ ի տարբերություն մեզ հայերից, որոնց համար կարծես թե գենետիկական մակարդակի վրա նորմալ է, որ հնարավոր է կորցնի Ղարսը, Սարեղամիշը, Արցախը հիմա, հետո խոսում են Սյունիքի մասին, եթե մեր լեքսիկոնի մեջ, պատմական փորձի մեջ տարածք կորցնելը ու տեղափոխվելը, կարծես մեր բնական պրակտիկան է եղել, իրանցիների մոտ այդ պրակտիկան չկա։ Եվ ես հիմա պատկերացնում եմ, իրանք ինչ ցավով եւ ատամները կրճտացնելով են լսում այն ամեն ինչը, ինչ որ խոսում Ադրբեջանում, նաեւ Իրանի տարածքում, օգտվելով այս առիթից, այն հարձակումները, որոնք իրականացում է Ադրբեջանի տարածքից, ճիշտ է հարձակվողները հենց Իսրայելի ինստրուկտորների ձեռքով ալվում, հայ դրոնները եւ այլն, բայց իրենք հասկանում են, չէ, որ Ադրբեջանը դրսևորում է այս պահին իրեն որպես բացառիկ թշնամական երկիր։ Հույս ունենալով, որ հետագա բոլոր խնդիրներից Իսրայելը պետքա փրկի իրեն։ Բայց ես ասում եմ, շնորհավորում եմ այն առիթով, որ նույնիսկ եթե կարողանան շահի որդուն բերեն Իրան, հա, որպես ընդդիմության առաջնորդ եւ որպես ապագա ղեկավար, բայց այն պահից, երբ որ մենք ունեցանք
հայկական իշխանությունը այստեղ զուտ դիվանագիտական մեթոդներով հուշելով նրանց լսեք, քանի կա այս Ադրբեջանը այս ֆորմատի մեջ ինքը միշտ վտանգ է ներկայացնելու եւ Հայաստանի եւ Իրանի համար։ Իսկ դա փոխարեն կարող է լինել առնվազն մի 4-5 մանր ինքնավար պետություններ, Թալիշներն առանձին, ավարներն առանձին, հա, կարող է ինչ է, լեզգիներն առանձին, կարող է եւ վստահ եղեք, եթե մենք ունենանք պետականություն ազգային, մենք ունենում ենք հզոր աջակից այս գործի մեջ։ Իսկ մնացած ընդհանրապես տեխնիկայի խնդիր է, ընդհանրապես այսպես տեխնիկայի խնդիր է։ Իսկ եթե չեղա փոփոխություն չեղա, ես վստահ եմ, որ շահի տղեն, եթե գալիս է իշխանության, ինքը գալիս է որպես իր երկրի տեր, ինքը չի գալի որպես մի երկրի վրա, որի մի մասը կարելի է տալ Ադրբեջանի, հասկանում եք։ Ուղղակի երևի Ադրբեջանում դա լավ չեն հասկանում։ Կամ ով պետք է հասկանա, որ Ալիևը երևի արդեն հոգնել է անցած ռազմական հաղթանակներով ժողովրդին կերակրել եւ իր հոտին նոր իդեաներ են պետք, նոր ձեռքբերումներ են պետք։ Օրինակ դա կարող է լինել Սյունիքի միջանցքը կամ Սյունիք ամբողջությամբ, բայց ոնց որ դա չի ստացվում, ու այստեղ պետքա կենացները քաղցրացնել, հա, ավելի մեծ ամբիցիաներ, ավելի մեծ հեռանկար, որ հեսա մենք մեծանում ենք, հեսա միանում ենք, մեր եղբայր ադրբեջանցիների մասնատում ենք Իրանը եւ այլն։ Ինքը մի բան պետք է անի, որովհետեւ երկրները, որոնք կառուցված են Ալիևյան տրամաբանության վրա, իրենց անպայման մշտապես պետք են պատերազմներ եւ նոր խոստումներ, նոր հաղթանակների խոստումներ։ Եվ այսպես դրա համար էլ շատ ուժեղ աշխատում է հիմա այդ ծրագիրը։ Վստահ լինելով, նորից եմ ասում, կամ հույս ունենալով, որ Իսրայելը ինքը անպարտ է, Ամերիկան կանած է Իսրայելի թիկունքին ամեն դեպքում նշանակում է ինքն էլ համարյա անպարտ է, բայց ես կարծում եմ մի բան հաշվի չի առել, որ ի տարբերություն Հայաստանի, Իրանի նկատմամբ նման նկրտումները ոչ միայն չեն կարող, ոչ միայն բացառվում են հաջողություն հասնելու այդ երազանքը փաստը, այլև նա կարող են ունենալ ճակատագրական հետևանքներ։ Իսկ այդ ճակատագրական հետևանքները ինչքան շուտ կմտնեն իրական կյանքի մեջ, կյանքի կկոչվեն, դա էլի կախված է մենք ինչքան շուտ կարող ենք պետականություն վերականգնել։ Եվ այս ամբողջ ընթացքում հիմա մենք ինչ խոսում ենք, ինչ կատարվում է տարածքում, հա, մենք ինչի ականատես ենք լինում, ինչ վտանգներ կան, այս ամբողջ ֆոնի վրա հայկական կառավարության բուն խնդիրը մնում է, թե ոնց անել, որ ավտոբուսները քասախ գյուղ չբարձրանան, Պրոշան չմտնեն։ Ոնց անել, որ բյուջեից հնարավորինս շատ գումար եւ առանց վերահսկողության գումար գողանալ։ Սա է Հայաստանի այսօրվա կառավարության, ցավոք կառավարության խնդիրը, նայ։ Մի քանի րոպեում ոստիկանները քաշքշելով ցուցարարներին, հարվածելով լրագրողին բացեցին Երևան աշտարակ մայրուղին, որն այսօր վաղ առավոտյան քասախցիներն էին փակել մի պարզ պահանջով. ավտոբուս են ուզում, որ մայրուղուց իրենց գյուղ հասցնի։ Պատկերացնում եք մեր Հայաստանում խնդիրն ինչ մակարդակի վրա է։ Մենք նոր ինչից էինք խոսում։ Ադրբեջանն Իրանն է ուզում։ Իրանում հնարավոր են փոփոխություններ, ինչ կտա, եթե հանկարծ իրականացնեն իսրայելցիներն իրենց երազանքը կազմալուծեն այդ, հա, փորձեն մասերի բաժանել, որը ասում եմ անհնարին է, կամ տարբերակ երկրորդ պլան B չի կազմալուծում Իրանը, բայց կարողանում են մոլաների տեղը նշանակել, ասենք, այդ շահի որդուն։ Մի խոսքով, այս խառը վիճակի մեջ ենք, ինչ կլինի, եթե Ադրբեջանը չկարողանա մասնատել եւ իրան կպցնել Իրանի այդ մասը, ինչա սպասվում է դեպքում Իրան, որ իրան դրսևորվել է բացառիկ թշնամի, եւ գալիս ենք Հայաստան, որ ուղիղ այս ամեն ինչի կողքն է մի քանի տասնյակ կիլոմետրի վրա, տեսնում ենք, որ Հայաստանի իշխանությունների միակ խնդիրն է նա, որ ջարդեն ժողովրդին եւ ասեն, քեզ ավտոբուս չի հասնում։ Եթե ուզում ես ավտոբուս նստես, մի քանի կիլոմետր որով քայլելով պիտի գաս հասնես մայրուղի, որ դու այդ տրանսպորտը նստես։ Միջդեռ տրանսպորտի ամբողջ գոյության ընթացքում մտել է եւ Պրոշան եւ Քասախ։ Մտել է։ Ու հիմա Հայաստանի Հանրապետության խնդիրը
որտեղ իր էքզիստենցիալ խնդիրն է, լինել չլինելու խնդիր է կանգնած, որը կախված է եւ Իրանից, եւ Ադրբեջանի գործողություններից, եւ Թուրքիայից, որն է այստեղ իրաց խնդիրը։ Սա Ես ուզում եմ իմ 59 գա, որ ես նորմալ օգտվեմ։ Գյուղը երջանիկ էր, երբ մայրաքաղաքային 59 համարի տրանսպորտը սպասարկում էր քասախցիներին։ Վերջերս սակայն խնդիրներ առաջացան, երբ Երևանի հետ կապը սկսեցին ապահովել 3 տարի առաջ մարզային օպերատորի մրցույթում հաղթած Գագիկ Ծառուկյանի ընտանիքին պատկանող Մուլտիտրանսպորտ ընկերության միկրոավտոբուսները։ Այսօր էլ հենց Մայրուղու վրա իրենց բողոքը հայտնող գյուղացիները փորձում էին պատկերավոր բացատրել, ինչպես է քասախը տուժել կառավարության տրանսպորտային բարեփոխումներից։ Բայց այս անգամ էլ բողոքի ձայնը ուժով լռեցվեց։ Ես ուղղակի ուզում եմ անդրադառնալ, գիտեմ ավելորդ, բայց ամեն դեպքում բոլոր նրանց ընտանը համազգեստավոր մարդ կա, մանավանդ գլխին բերետ։ Դուք գոնե հասկանում եք, դուք ինչ աղետ եք ձեր ընտանիքով մեր ժողովրդի գլխին։ Այո, դուք աղետ եք։ Դուք բացահայտ թշնամին եք մեր ժողովրդի։ Ձեր գոյությունը վտանգ է մեր պետականությանը։ Ձեր գոյությունը անեծքա ու բեռա մեր պետականությանը։ Դուք ընդհանրապես դուք հակամարդ եք, հակահայ, ձեր ծնունդով, կենսակերպով, գործողություններով։ Եվ պետք է իմանաք մի շատ կարևոր բան։ Այն բոլոր ողբերգություններն ու դժվարությունները, որոնք այսօր կրում է Հայաստանը, ձեր ընտանիքի վրա է, այսպես նստած, ծանը սև մութ ամպերի նման, նստած է ձեր ընտանիքի, ձեր երեխաների, ձեր երեխաների ապագաների, բոլոր այսպես ապագա, բոլորիդ վրա նստած է։ Ու սա տակից դուք ո՞նց եք դուրս գալու։ Ո՞նց։ Սա իմ ցանկությունով չի, սա ձեր կամակորությունով չի լուծվելու այս հարցը։ Դուք չեք կարող փող տակ վերել, որ այս հարցը լուծվի, որ այդ ամպերը ցրվեն։ Հարգելի ոստիկաններ, մնացեք ձեր լիազորությունների ներքո։ Դուք իրավունք չունեք խոչընդոտելու Հայաստանի Հանրապետության քաղաքացու լիարժեք բողոքի ձայնը հայտնելու իրավունքից։ Իմանչափած որդին ինչ արել։ Միասին նույն մարդկանց հետ ում որ թվարկեցին համագյուղացին, նրանց հետ տարել են։ Չգիտեմ, ես ինչ են անում, ես ով են ես մարդիկ ընդհանրապես, ես երեխեքի համար են կանում, որ եկուց միսօր հանգիստ կանեն, հելնեն էթան գան։ Այս մարդիկ ընդամենը 1 տարի առաջ, այսպես ծեծելով մարդկանց իրենց տներից հանում էին, որ այդ տարածքները տան թուրքերին։ Այս մարդիկ թուրքերի, նորից եմ ասում, թուրքերի, թուրք Նիկոլի, թուրքական ծրագրերի իրականացնողներն են Հայաստանի տարածքում։ Ու դրա մեջ են մտնում բոլոր նրանք, ովքեր համազգեստ են կրում իրենց վրա։ Տարբեր գույնի բերետներ, բոլորովին կապ չունի, դուք այս պահին այնտեղ եղել եք, թե չեք եղել։ Ստեղ չեք եղել, դուք ուրիշ տեղ եք եղել։ Իրանք իրականացնում են ընդհանուր 1 ծրագիր։ Դա թուրքական ծրագիրն է։ Հայ մարդուն ճնշելու, հայ մարդուն ստրկացնելու, տնազրկելու ծրագիրն է։ Որոնք իրենք այդ մի փոր հացի համար, ասա, ինքեջ ջան, քեզ էլ երեխան գիրկը, իրենք կարող են անել նույն բանը։ Իրենց համար տարբերություն չկա, գոյություն չունի։ Իրենց համար մի հատ աստված կա, այդ է այսօր իրենց լափը տվող Նիկոլ Փաշինյանն է։ Տեսեք, առանց խղճի խայթի ասում եմ լափը։ Օրինակ նորմալ մարդու համար դա կերակուր է։ Իրենց պարագայում դա լափ է։ Այո, չզարմանաս, քեզ էլ քո երեխու հետ, ինչպես բոլորին, բոլոր հայ մարդկանց իրենց տներից ծեծելով հանելով, այսենց։ Այս մարդկանց տաները, գերեզմանները, ամբողջ ապրուսը տվեցին թուրքերին, որ դիմացը պարգևավճար ստանան, պարգևատրում ստանան։ Իրանք դրանք են։ Սարիկայություն է իրենց արած այդքան։ Ոստիկանական գործողությունների հետևանքով 11 ցուցարար է բերման ենթարկվել, բայց այսքանով իրավապահները չբավարարվեցին։
Կարմիր բերետավորներից մեկը որոշեց, որ պետք է հարվածի ակցիան լուսաբանող 24 News-ի լրագրողին եւ խոչընդոտի նրա մասնագիտական աշխատանքը։ Ավելի ուշ ներքին գործերի նախարարությունից հայտնեցին, որ ոստիկանը աշխատանքից ազատվել է։ Իդեպ սա առաջին դեպքը չէ, որ այս ոստիկանը այսպիսի վարքագիծ է դրսևորում։ Իսկ քրեական գործ դեռ հարուցված չէ, չնայած վաղ առավոտից համացանցում տարածված կադրերին։ Քննչականից հայտնեցին, որ հաղորդում չեն ստացել։ Պատկերացնում եք, հաղորդում չեն ստացել։ Հանցագործությունը կա, հանցանքը կա, հաղորդում չեն ստացել։ Ինչի չեն ստացել, որովհետև այս վիժվածքի կնիկը այն սրանց գնելիքի ընկերուհին է։ Պատկերացնում եք, սա այս եզը, որով բանա ուղեղ չկա գլխին, ապրում է նրա շնորհիվ, որ կնիկն է սրան պահում, քպայական գնելիքի ընկերուհին։ Դնեք մի կողմ, այսինքն իր հույսը այն է, որ կնիկը քպայական է։ Իրանը կին չէ, էլի սովորաբար ես կնիկ բառը չեմ օգտագործում։ Կին, բայց իր պարագայում հաստատ կնիկ է։ Այս ամբողջ հույսը այն է, որ ինքը անպարտակ ուզի սրանք խփի, ուզի նրան խփի, փող է ստանում, լավ, փող, կերակուր, այս անասունների համար դե արի երկիր պահի, զոհողությունների գնա, ոսանք իրենց հանցագործությունները անեն ինչքան պետք է, ու դրանով ապրեն։ Իրանք փաստորեն ապրում են, բարձրացնում են հանցագործության վրա, հանցագործություն անելու համար։ Ծեցեն, ջարդեն, հա, որին 70 տարեկան մարդու քսել էին ոտերի տակ։ Չի, 71 տարեկան ես եմ ջել։ Որի համար է եկել, իրերը խոմար է եկել, որ պայքարի ավտոբուս է։ Ավտոբուս էլի վերել ինչ է։ Ես խուժանություն են անում մի որի չելի։ Վերել է սաղ զորքը լեցել ստել։ Դոտակ զամա պահեն, որ թուրքը չկա իր հասկադանիքի։ Այո, բայց կարող է իրան տուզացնել է տա, հայրիկ ջան։ Սրանք սա են։ Այո, ուսանք բոլոր պատկերացրել են։ Քաղաքացիների վրա ցուցմունք տված ոստիկանները կոչում են ստացել, պատկերացումներ են ստացել։ Փաշինյան Նիկոլն է սրանց ասես դուք եք պետության ողնաշարը։ Ես կարող եմ մի բան ասել անկեղծ ու չզարմանալ, եթե սա է պետության ողնաշարը, ուրեմն նշանակում է պետության ողնաշարը հիվանդ է, նշանակում է պետությունը կենսունակ չի, ինքը մահամերձ է, ինքը լուրջ խնդիր ունի ողնաշարային, իսկ դու գիտեք, որ մարդու եթե ողնաշարը վնասված եղավ, այդ մարդը անդամալույց է, լավագույն դեպքում անդամալույց է, իսկ մյուս տարբերակը իրան սպահվում է ուղղակի կործանում։ Չի կարող լինի առանց ողնաշար ցանկացած բան։ Իհարկե կան անողնաշարներ, բայց նույնիսկ դրանք պայմանական անողնաշարները էլի մեկը առողջ ողնաշար ունեն, որպեսզի ապրեն։ Ուրիշ բան, որ դա իր ֆունկցիան չի կատարում, հա։ Դաման են ասում անողնաշարներ, այսինքն ողնաշարը այդքան կարևոր է կեցության համար։ Իսկ եթե այս ճիվաղի բնորոշմամբ հենց սրանք են պես պետության ողնաշարը, նշանակում է այս պետությունը պիտի մահանա։ Պիտի մահանա։ Կամ նժդեի հասածը լինի։ Պիտի մահանա կեղծիկը, որ ապրի պետությունը, ապրի մարդը, ապրի հայ մարդը։ Դա նորից եմ կրկնում։ Բոլոր նրանք, ովքեր տանը իրանց ունեն, շրջապատում ունեն, համազգեստավոր, պետք է իրանք իմանան, որ իրենք էլ նույնպես համարվում են այս պետության համար թիվ 1 չարիք։ Մինի Նիկոլներ, մինի անեծքներ, չնայած անեծքի մինի որն է։ Դե շարունակեք այդ բեռը ձեր վրա ապրել։ Իսկ հիմա ձեր ուշադրությունն եմ ներկայացնում մի վերլուծություն Մամեդ Սարգսյանի կողմից, որին ես երբեք չեմ անդրադարձել, բայց հենց հիմա ուզում եմ դրա մասին մեկի հետ լսենք։ Շատ պատկերավոր նկարագրում է ում է սրանք ծառայում եւ ինչին։ Եվ այս վերջին օրերս եթե ամփոփենք, մենք կտեսնենք մի կարևոր բան։ Ինչ են ասում, չէ՞, ընդհանրապես կոնցեպտը որն է Հայաստանի իշխանություններին, որ եղել է պատերազմ վայնածավալ, մեր զինվորները աղնել են, թե չէ, թուրքերը նստած կլինեն Ստեփանակերտում, դա հենց պատերազմից հետո Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ սա էր նպատակը, մենք պայքարել ենք, տվել ենք զոհեր եւ այս անպիտան հողերը պետք չէ վերցնել, որովհետեւ կտանք ավելի շատ զոհեր։ Սա է։
որի ինքնին արդեն ահագին բաներ բացում է այս պատերազմից։ Ստեղծվել է մի մեխանիզմ, պարզ աշխատանք։ Ադրբեջանը վերցնում է ինչ-որ տարածքներ, ընդ որում մեծ զոհերով, շատ կարևոր բան է, մեծ զոհերով 75-80% զինվորները նույն գիշերն են մահացել տրամատներում։ Սա շատ կարևոր բան է։ Իսկ դուք հիշում եք, այս օրական մի բոլոր ժամանակ հետո, ոչ մի բան չեն ասում զոհերի մասին, հետո սկսեցին օլի 50 հոգու անուն ասել։ Բայց 70-ից 80%-ը զոհերի եղել է հենց առաջին օրը, այսինքն պատրաստի տվել են միանգամից փուռը, որ ոչ մի դիմանություն չլինի, բայց այդքանով հանդերձ 44 օր դիմանություն եղավ։ Եվ ես հիշացնեմ, որ տականքն ասում էր մենք շուտ կարող էինք կանգնացնել, բայց այդքան զոհեր չեն լինի։ Այսինքն զոհեր լինելու հանգամանքը շատ կարևոր ու պարտադիր է։ Սա է ասում Մամեդ Սարգսյանը։ Սա շատ էական բան է, որը արդեն իսկ պաշտոնյաները ներկայացնում են, որ ոչ, բա մենք ուզել ենք վերցնենք, հետ վերցնենք ու տվել ենք այդքան զոհ։ Այ մի մութ տեղ, կարևորագույն տեղ, ինչու են տենց ասում։ Անգամ բերել են ուրիշ մարդիկ, ուրիշ տեղից, ասել են կրկնեք այդ թեզը, ավտորիտետնի մարդիկ, ասեք, որ զոհերը եղել են մեր փորձից։ Մենք մի զոհ չենք տվել հետ գրավել, գիտեք բոլորը։ Ահագին պոստեր հետ են գրավել, ոչ մի զոհ չի եղել։ Բայց տեսեք ինչ են ասում։ Այսինքն զոհերը, որոնք հենց եղել են առաջի օրը, տարեց սպանել են ուղղակի։ Հետո հիմնավորել են, որ զոհերն եղել են, ուզեցել ենք մի բան ազատագրենք, այդ համար է զոհերն եղել։ Բայց ոչ ազատագրելու ժամանակ է զոհեր եղել, ոչ էլ նման փորձեր առանձնապես եղել։ Բոլոր էսայելի են մարդիկ բերելու, ասեն, այսինքն չի կարելի պոստերը վերցնել կրնեն զոհեր։ Ստեղից արդեն պարզվում է, որ եղել է նախագիծ, հանձնել տարածք մեծ զոհերով եւ կառնեցնել պատերազմը այն պահին, երբ որ արդեն հանձնած է ու հայտարարել, որ չենք վերցնի, որովհետեւ ավելի մեծ զոհեր կտան։ Այս մեխանիզմը աշխատացրեց։ Ո՞վ է աշխատել։ Հիշում եք, ասում եմ, ես կանգնացեցի պատերազմը, որովհետեւ 30,000 իսկ 25,000 է, ու դառավ 30,000, որովհետեւ 35,000 հոգի մնացել է շրջապատման մեջ, հիշում եք։ Ես չգիտեմ, ով ինչ մասնակցություն է ունեցել, ես չգիտեմ, չեմ ասում իմաստ չունի, ամեն մեկը կարող է իմանալ։ Բայց այս մեխանիզմը արդեն փորձարկվեց, որ իսկապես կարելի է շատ հանգիստ մեծ զոհերով տարածքներ տալ, այսինքն բանակի հետ միասին, չկան բանակ կա այդ տարածքում, լրիվ ոչնչացնել, տալ, հետո կաղնել, վայնասուն գցել, վերցնենք ավելի շատ ենք տալու եւ կռիվներ շատ հեշտ կաղնեցնել այն պահին, երբ որ դու ուզում ես։ Արդեն իսկ բացի այն ինֆորմացիայից, որը կա, ահագին ուրիշ փաստացի նյութեր կան, մասնակիցների ինտերվյուներ, ուրիշներ, որոնք չեն կարող հասկանալ ու ասում են, որ պոստերը դատարկ ենք վերադարձրել։ Դատարկ, դեռ մարդ չկար։ Ամսի 5-ին երբ որ պատերազմը կանգնեցվել է, բոլոր պոստերը եղել են դատարկ։ Կանգնեցվել է, հետո իրենք եկել են մտել։ Սա փաստ է, սա դուրս է գալու, փաստերն են դուրս գալու, հիմա դրա մասին արդեն կարելի է ասել են, որովհետև մասնակիցները դա պատմել են։ Իսկ նախորդ դատարկել են, նախորդ հետ են կանչի ամեն ինչ։ Հետո կանգնացել են, հետո դրանք եկել մտել են այնտեղ։ Անկամ վիդեոների առաջ։ Եվ ճշգրտված նստած է, ասում ես ինչ է։ Այս մեխանիզմը երևի թե ամենաահավոր բանն է, որովհետև մենք չգիտենք, սա փորձարկում է, չէ՞, սա կարող է լինի փորձարկում։ Եվ կարող Այդ փորձարկումը սկսեցով հիշում եք, ասեց, դա Քարոլյայի փորձարկումն էր, Սերժիկի։ Եվ որ ասեց, անպետք հողեր են։ Այ որ վերցնենք դա վերականգնենք, մեծ զոհեր ենք տալու։ Այս սխեմայի հիմնադիրը եղել է Սերժիկ Սարգսյանը։ անընդհատ աշխատի։ Չգիտեմ, երբ որ դա բացահայտվեց, ի վերջո դա բացահայտվեց։ Շատ շուտ բացահայտվեց, ես սկսեցին խոսել ինչի համար, որովհետև իշխանությունները չկարողացան կարևորագույն հարցերի պատասխանը տալ ոչ հանրությանը, ոչ բանակին։ Ինչու է կանգնեցրել պատերազմը իօԿ Ադրբեջանի։ Մինչև այսօր այդ հարցի պատասխանը ոչ ոք չի տալիս։ Երբ որ չի տալիս, այդ հարցը անընդհատ գոյություն ունի սպաների մոտ, զինվորների մոտ, հանրության մոտ։ Եվ երկրորդը, ինչու է խափում, որ մենք փորձել ենք վերցնել ու տվել մեծ զոհեր։ Երկրորդ հարցի պատասխանը նույնպես չկա։ Դրա համար էլ արդեն բարդանում է վիճակը, ես կարծում եմ, որ գուցե նոր, բայց երևում է արդեն մարդկանց պետականների, բանակայինների, զրույցներից, որ մարդիկ զգացել են, որ նոր արդեն իսկ բացահայտվում են ահավոր վտանգավոր բաներ, որի տակից իրենք կարող է դուրս չգան արդեն։ Ես հիշեցնեմ, որ հիմա գործ է քննվում Ջալալ Հարությունյանի գործը, որը երեխեքին թողել է ուղակի շրջապատման մեջ։ Տեսել են զորքը գալիս է։
ինքն ասել է դա մերոնք են։ Թող կա ոչինչ։ Առաջ ճշտելու ոնց կարող է մերոնքը տեղից գային։ Իսկ ինքը եղել է պաշտպանության բանակի հրամանատար։ Ինքը չի մացել որտեղ են մերոնք։ Դրանք մերոնք են, այդ շարժը մերոնքական են, այդ ամեն ինչը մերոնքը տեղ կային թե չկային, եթե մերոնքը տեղ կային, բա ինչ եղան։ Եթե չկային, ոնց մի անգամից հայտնվեցին։ Հա ասում ես մեղավոր չեմ։ Ես մտածել եմ կարող է մերոնք։ Բայց երեխեքս սպանել են։ Սպանել բառացի։ Նկատվում է այդ բանը։ Շատ Երևային են։ Գուցե իրենք են ո՞ր կարող էր այդ հեռախոսի ռոլիկը դուրս գալ, ով կարող է դա տալ։ Բանակը։ Բանակից է չէ դուրս եկել։ Բանակը ինչու է դա անել, արդեն այսօր 200,000 մարդ դա նայել են։ Ուրեմն արդեն ներքուստ շատ բարդ process-ներ են։ Որովհետև զինվորների համար սա շատ լուրջ խնդիր է։ Սա լրջագույն խնդիր է։ Ես երբ որ մարդկանց հետ խոսում էի, բավական հեշտ էր իմիջիալոց, անգամ Երևանում նստած, չնայած ես Ղարաբաղել եմ գնացել, բարձել ինչ է կատարվում, որովհետև ահագին մարդիկ մոբիլիզացիա են գնացել։ Գնում գալիս են գան, ցանկացած հարցի պատասխան հեռախոսով կամ չաթով ստանում ես։ Այն կա մարդիկ կար, ահռելի ցանցից ստանում ես ինչա կատարում ամեն օր։ Եվ հենց առաջի օրից է։ Մարդկանց խնդրում ես, իրանք հարցնում են, ստուգում են հենց առաջի օրը ոնց է եղել, գիշերը ոնց է եղել։ Այո, մի կան ինչը բոլոր Երևանում նստած գիտեինք։ Գիտեինք, ուղղակի այդ ժամանակ ասում էի, դուս մի խոսացեք, պանիկա մի գցեք, լսեք մենակ Արսունյանին։ Հիմա ես ամեն ինչը որ ձեզ ցույց տվեցի, մեկ ուրիշ բան այ մոտ հարց առաջանում։ Կողքը նստած է մի ընկեր, որը իրան ներկայանում է որպես վերլուծաբան քաղաքագետ։ Ինքը լստած լսում է Դավիթ, ասեմ, եակաչ։ Ինքը լսում է փաստեր, որտեղ բառացի ասվում է, որ ամբողջը կազմակերպված է եղել, ապացույցներով ինքն էլ առարկություն չունի, այսինքն այս մարդը տեղեկ է, այդ երիտասարդը։ Տեղեկ է, որ եղել է դավաճանություն, որը հովանավորվել ամենաբարձր մակարդակի վրա, որն ասում էր, ես կարող եմ շուտ կանգնացնել, բայց այդքան բան չէ, զոհ չէր լինի, ինքը շեշտում է, որ զոհը տալը արդեն որպես նախապայման պարտադիր է եղել, եւ ինչքան շատ այնքան ավելի համոզիչ, հա։ Նույն դիժվածքը հայտարարեց, որ դեռ 2018-ին էր ինքը որոշել, որ պետք է Ադրբեջանը Արցախը լինի Ադրբեջան, ուղղակի ասում են ժամանակ որ ասեի, ես չէին թողի ես աշխատեի։ Ասեք ես էլ լսել, բայց այսքանից հետո իր բոլոր ելույթներում ծածկում է Նիկոլին։ Ասում ինքը նստած հիմա լսում է, չէ՞։ Տեսնես բան չի, ես գիտեմ, դու գիտեք, Մանվել Սարգսյանը գիտեր, ինքը կողքի նստած չգիտեր ինքը։ Իհարկե սա գիտեն բոլորը։ Ու նորից կրկնեմ, ովքեր ուղիղ տեքստով չեն ասում, որ այս պատերազմը պլանավորվել է եղել դեռ վաղուց ու իրականացումը սկսվել է Նիկոլ Փաշինյանի ձեռքով դες 18 թվականից, որ ինքն էլ ասում է, որ տենց է։ Եվ ինքը ռազմական հանցագործ է, ռազմական հանցագործ, ցեղասպան, դավաճան։ Եթե ուղիղ տեքստերով այս բանը չեք լսում, դա կլինի անհատ քաղաքագետ վերլուծաբան, դա կլինի մեդիա, դա կլինի լրագրող իբր վերլուծաբան, որովհետև այդպես տականքներով լիքն է ամբողջ հայկական մեդիան։ Ես նորից եմ ասում, ժո, տեսեք, ես ոչ քաղաքական գործիչ եմ, որ մտածեմ տականք բառ պետք չի ասել։ Դե թքած ունենամ։ Այսինքն իմ հայրենիքը կորսանողը տականք չի, բա ի՞նչ է։ Ես ինչի պետք է մտածեմ, ասեմ իրան տականք թե չէ։ Սա ամենամեղ բառն է, որ կարելի է դրանց մասին ասել։ Դա կլինի մեդիա, դա կլինի լրագրող, դա կլինի վերլուծաբան։ Եթե ինքը ուղիղ չի ասում, որտեղ այս փաստերը ինչ որ բերեց Մանվել Սարգսյանը։ Հայտնի է բոլորին։ Մանվել Սարգսյանը ուղղակի համակարգված, տրամաբանված, հիմնավորեց, թե ամեն ինչ ինչի է այդպես եղել։ Եվ դա որտեղից է գալի դեռ 16 թվականից, որտեղ ներդրվեց բանաձև։ Զոհերը տալիս ես, ինքը գալիս է գրավում, հա։ Հետո ասում ես, հեշտ չեմ կարող վերցնել, որտեղ ես ավելի մեծ զորք ունենամ։ Որ դուք չեք ուզում այսքան զորք տալուց հետո, մենք էլի զորք տանք։ Պարզ նկարագրես, չէ՞։ Եթե սա ուղիղ տեքստով չի ասվում ինչ որ մեկի կողմից եւ կողքերն են պատոտվում, դուք ձեր դիմաց տեսնում եք, գուցե լավ հագնված, գուցե մեղմ ժպիտով, հա,
գուցե չգիտեմ Հարվարդի դիպլոմով սենց Դավիթի մտածողի դեմքով, բայց սրի կա։ Բովանդակությամբ, էությամբ, գործառույթով, կոլաբորանտ, վարձկան սրի կա։ Եթե սա ուղիղ չի ասվում, այնտեղ ուրիշ տարբերակ չկա, ժողովուրդ ջան։ Եթե ուզում եք մեզ խաբեն, այդ է ուրիշ խնդիր է։ Դերեք լսեք, ինչքան ուզում եք, զմայլվեք գեղեցիկ ոսկեղենիկ հայերենով գուցե, կամ չգիտեմ ասեք, լուրջ դեմքով, գուցե չգիտեմ, սիրուն աշկերով, լավ սանրվածքով, ինչքան ուզում եք, ասեմ, զմայլվեք, դա անհատական ընտրությունն է, ասում են, «Не это собачье дело», իմ գործը չի, հա։ Բայց եթե մենք խոսում ենք իրականության մասին, ու մենք ուզում ենք, որ մեր շրջապատում ամեն ինչ լավ լինի, նշանակում մենք դա թույլ տալու իրավունք չունենք։ Չէ՞ որ մենք ենք դա թույլ տալի, թե որ մենք ենք դա սնում մեր ուշադրությունով, թե որ մեր լայքերով, մեր հանդուրժողականությամբ, մենք ենք այդ ամբողջ մեդիան սնում, իսկ 90%-ը զբաղված է հենց դրանով։ Հիմա այս բանի վերաբերյալ, տեսեք ինչ է լինելու։ Եթե մենք դնեմ քննարկման, ուրեմն ամբողջ Սերժ Սարգսյանի թիմը ասել է, չէ, բանը Նիկոլն է հանցագործ, այս բանը Սերժ Սարգսյանի ժամ չի եղել։ Նիկոլ Փաշինյանի տականքները կասեն, չէ, էդի տենց է, ճիշտ է, բայց էդի քարորիայի ժամանակ էր։ Նիկոլը բան չի արել, Նիկոլը ոնց կարող է դες բան անել, Նիկոլը ճիշտ է։ Վարչապետն է եղել։ Բայց ուղղակի ինքը վարչապետ եղել պատերազմի ժամանակ, ու ինքը այդ պատերազմի վարչապետը չէ։ Ուղղակի ինձ ասես, որ ինքը պատերազմի ժամանակ վարչապետ էր։ Սենց հիմար բանը բառախաղերի մեջ Սերժիկեն կմեղադրեն, Նիկոլին կասեն Սերժիկը կապ չուներ, Նիկոլին կմեղադրեն Սերժիկին կասեն Նիկոլը կապ չուներ, ու մենք կնստենք, այսպես կնայենք, չէ ով է, այսպես այն պինգ-պոնգի նման առանց մեծ պատկերը տեսնելով, որ այս մոդելը արվեց, փորձարկվեց դրոններով, բանով, դիմադրողականությամբ, ոնց անեն, ինչ անեն, որ հաջորդը վերջապես իրականացվի։ Ու բերեցին ամենատականքին, ասին առ լակոտ քեզ իշխանություն, առ վիժվածք, դու կյանքում երազում ես, չէ՞ դրա մասին, առ ես քեզ փող ծախսելու համար, արա, սա իրականացում։ Սա իրականությունը։ Ու Մանվել Սարգսյանը փորձառու Ղարաբաղյան շարժման հիմնադիրներից են հիմքում ընկած վերլուծաբաններից եւ այդ քչերից որ ինքը մնացել է, շատ քչերից է։ Որ այսօր մենք ունենք մեր մեջ, հա։ Ինքը պատահական բաներ չի ասում Մանվել Սարգսյան։ Ինքը ինչ ասում է, բացարձակ, սա փաստեր է։ Ինքը փաստերը դες ուղղակի համադրեց։ Ոչինչ չի, ստեղ հորինված չի, ստեղ սուբյեկտիվ կարծիք գոյություն չունի ուղղակի։ Ստեղ փաստերի համադրում է։ Ու այս կողքիններ լսում է, ինքը չի կարող աղաչի, տենց է, բայց երբեք դրա մասին չի խոսում։ Չի էլ ասի պաշտպանում Փաշինյան Նիկոլին։ Հիմա սանձնավորներին ինչ ասես։ Մեզանից է, ասնիվ խոսքը, մեզանից է, լավամարդ լնելու մեր ես կործանարար պրակտիկայից է, կործանարար, որովհետև եթե մենք մեր միջավայրում չթողեինք, որ ես ճշմարտությունից խուսափողները տեղ ունենային քայլելու և խոսալու, մեկ երկու որ քիչ մրտին ուտեին, մնացածը զգաստ կնստեին տեղը, զգաստ, կասեն Նիկոլ, քո փողերն էլ արյունոտ դու էլ, գրողից ոսը գնա, ես կարող է կյանքիցս զրկվեմ քո համար, բայց քանի որ չկա, վտանգը չկա, հակառակ, ժպտում եմ, ախր ես տեսնում եմ, չէ, ախր ես տեսնում եմ, չես մանիտոր եմ անում, չէ, որի ստատուսը, որի ծնունդը, որի վիդեոն, լայքը, կոմենտը, ես ես նող կալած գալիս է, ուղղակի, այդանից հետո չես ուզում ապրես, գլուխդ ուզում ես բռնես, ասում ես, և դու բրուտոս, և դու որ բողոքում ես այս իրավիճակից, դու հերթական Ստյոպա Սաֆարյանն ես փաստորեն, ինչ տարբերություն, Ստյոպիկ ես դու ուղղակի, անազգանունը ուրիշ, եթե դու բողոքում ես այս վիճակից, մեկ էլ Ստեփանյան Դավիթի երկրպագում ես ասեն դա, չգիտեմ, մյուսի, որ խապում, կեղծում, իմանալով բացարձակ ճշմարտությունը, ես նույնպես եմ ասում, այս ճշմարտությունը հասանելի է բոլորին անխտիր, որտեղ հայերի մեջ, հայերը կարող տականք լինի, բայց հայեր հիմար չի կարող լինի, ես չեմ հավատում դրան։
Փաստորեն ստացվում է, որ իսկապես մեր զինվորներին փաստորեն ես եմ սպանել, ադրբեջանցիները չեն սպանել։ Փաստորեն ստացվում է, որ իսկապես մեր զինվորներին փաստորեն ես եմ սպանել, ադրբեջանցիները չեն սպանել։ Հասկացա՞ք։ Այո, տենց է ստացվում։ Քո ձեռով սպանել են ադրբեջանցիներին։ Ու սա հնչելու է վաղ մեղադրական դատախազին։ Փաստորեն ստացվել է, որ ես էի գլխավոր դատախազը, ես պիտի հետևի օրենքին, ոչ թե գլխավոր դատախազը։ ԱԱԾ-պետին ասելու, ինչը կարող է ես էի ԱԱԾ-պետը, որ ես այս ամեն ինչին պիտի հետևի։ Կարող են գիտեք, փաստորեն ասում ես եմ ԱԱԾ-պետը, բայց հեն ԱԱԾ-պետը, սա իր մեղավորությունն է։ Քննչականապետին, քննչականի պետին, ոստիկանապետին, բոլորին ասել է չհասկացա։ Ոչ թե իմ ժամանակ ա եղել պատերազմը, ուղղակի ես այդ ժամանակ բան էի, վարչապետ էի։ Սրանք էին, որ պետք է անեին, գլխավոր շտաբի պետը, պաշտպանության նախարարությունը, ռազմվետկեն չի զեկուցել, սխալը զեկուցել, բոլորի թուրն ատալու, այ վիժվածքներ, այ Նիկոլի ոտի տակի կեղտեր։ Դուք հասկանում եք, դուք ինչ եք անում մեր հետ բոլորի ու ձեզ ինչ է սպասվում։ Դաժանագույն ժամանակներ է ձեզ սպասում, որովհետև այս պատերազմը հիմա մեր շուրջը որ կատարվում է, սա եկել է մեզ բզբզելու, որ վեր կացեք, դուք ձեր գոյությունն է վտանգված, ձեր գոյության պահելու միակ ձևը սեփական երկիր կառավարություն ստեղծելն է, թե չէ ոտի տակ կմաշվեք, կգնաք, մարդ տեղյակ չի լինի։ Ես ձեզ ցույց տամ մեր վիճակը ինչ է քարտեզի իմաստով։ Դուք սարսափեք ուղղակի, եթե իհարկե պահել է մեր այդ նկարը։ Ոնց որ պահել եմ։ Նայեք, այս մեծ կարմիրները տեսնում եք, դա պատերազմական գոտիներն է։ Այն փոքր բարակ արանքը, որ պատկերացնեք մեկ որտեղ ենք ապրում։ Դա հենց բանն է, Անդրկովկասն է, այս Սևծովի ու Կասպիցովի մեջտեղ ընկած է, բարակ տարածքը դա մենք ենք։ Հայաստան, Ադրբեջան, Վրաստան։ Այդքան ու ամբողջ այս թռիչքները, հասկացում եք, բոլոր թռիչքները տեղով է գնում։ Հիմա սա ինչ եմ ցույց տալի, ոչ թե ցույց տամ, որ թռիչքները որտեղ են գնում, տեսեք ինչ պրոբկա է այնտեղ, խցանումներ է, ոչ թե դրա համար։ Այլ թե ինչ է կատարվում մեր շուրջը, ու կարող է հանկարծ այս երկու պատերազմող բաները պայթեն կպնեն իրար։ Այ եթե հանկարծ Ադրբեջանը մտավ պատերազմի հետ, Ադրբեջանը հենց այս արանքում է, Պարսկաստանի եւ Ռուսաստանի։ Մենք Սյունիքով կլինի կկպնենք իրար, Ադրբեջանով կամ կկպնենք իրար։ Հենց հանկարծ ես պատկերացնում եք մի քանի 100 միլիոնանոց տարածք, ասես մեծ, դառնում է մեծ պատերազմի տարածք։ Իսկ ինչքանով ենք մենք կարող այդտեղ ապահով զգալ, երբ որ ասում եմ, մենք կետիկ ենք մենք, երկու մեծ պատերազմների մեջտեղում։ Ոնց կարող է մենք հանդուրժենք, մեզ թույլ տանք Փաշինյան Նիկոլի նման կառավարություն։ Հուսով եմ իրական վտանգը սենց ավելի տեսանելի է։ Ու այդ ժամանակ Հայաստանը գնում է Անկարա բանակցությունների։ Նայեք, այս մի կողմը հայկական պատվիրակությունն է, 3 հոգի մյուս կողմը 4 հոգի, իրենք ավելի շատ են, դոմինանտ են, հələ դա մի կողմ, Հայաստանի դրոշներ չկան դա տնկած, հələ դա էլ մի կողմ։ Ամենասարսափելին գիտեք որն է, որ ովքեր են ներկայացնում այս բանակցություններում մեզ, ասենք դիմացը նստած են սոլիդ դեմքեր, որ ընդամենը 100 տարվա կամ 200 տարվա պատմություն են, այս կողմը նստած է մի հազարամյակների մշակույթ կա, բան քաղաքակրթության կրողներ, որտեղ մեզ ներկայացնում է սա։ Այս է մեզ ներկայացնում։ Սա հո պատահական նկար չի, սա բովանդակություն է։ Սա ուղղակի նկար չի, սա բովանդակություն է, ժողովուրդ։ Ու այս մարդիկ մեր հետ բանակցում են, այս նայեք, այս մեկն է։ Այս ամբողջ այս թողոբոյի մեջ, այս
կատակլիզմների, որ շուրջներս կատարվում են, մենք հենց չգիտենք ինչով կատարվի, մեզ ներկայացնում է սա։ Իսկ կառավարությունը զբաղված է նաև Եվ ասում են երկու կարևորագույն գործով են զբաղված։ Մեկ ոչ հանկարծ քասախ ավտոբուս չբարձանա, չգիտես ինչի, ծառուկյան գագո։ Ես որ ասում եմ դուք արա հարուստ չեք կարա լինեք, դուք փող ունեցող բոմժ եք, բոմժ։ Դու գրզոն լֆիկը, դուք փող ունեցող, շատ փող ունեցող, շատ չէ, շատ փող ունեցող, բայց մնացել եք բոմժ ձեր բնությամբ, բովանդակությամբ, այն գրզոյի աղբերը 2 ժամացույցա կապում գնում է, տեսել եք 2 ժամացույց, 2 ժամացույցով, որ փնթին, մտնում է Մոնակո 2 ժամացույցով, որ ցույց տա, որ ինքը բոմժ չի, բայց նա հենց մի հատ նայում են, հասկանում եմ հենց ինքս բոմժ է, բոմժը մենակ 2 ժամացույցով կգա կմտնի Մոնակո, հա, ծառուկյան գալու, դու փող ունես, բայց դու մնացել ես բոմժ, դու ես մարդկանց կոտորում ես, որ հանկարծ քո ավտոբուսը 1 կիլոմետր ավել չքշի մտնի գյուղ, որտեղ միշտ մտել է, ես մի տավիներ գնացել եմ քասախ գյուղ եկել եմ, համարը չեմ հիշում հիմա, բայց հիշում եմ այն ժամանակ, սովետի ժամանակ մենք տալիս էինք 20 կոպեկ, այդ ավտոբուսը գնում էր մինչև քասախի կենտրոն, դպրոցի մոտ, դրսել հետ էր գալիս, հիմա որոշել են չի արել դիքը, այդ կիլոմետր, 2 կիլոմետր է, պիտի մարդիկ, երեխայա, տարեցա, կինա, չգիտեմ, անձևա, ձյունա, ցեխա, մութա, պիտի մարդիկ ոտով գնան, չէ, ծառուկյան գագոյի ավտոն չի ուզում այդ 1 կիլոմետրը գնա։ Մյուսը ստականքն է, պետական գաղտնիքը կրթվելը նորաձև է, արշավի բյուջեից տնվող գումարների վերաբերյալ տեղեկությունը, վարչապետի աշխատակազմ, այսինքն, այս ստականքների խնդիրը մնացել է դա, ու անպայման իրենք կիսատ Հայաստանի քարտեզի վրա, այսինքն դա դարձել արդեն նորակարգ ու կառավարության փողերով է դա անում, նույնիսկ դրա քանակն էլ պետական գաղտնիք է, հասկացաք մեր պետության մեջ ինչն է գաղտնիք, ադրբեջանցիներից ու ռուսներից ոչ մի գաղտնիք չկա, օրինակ ինչ է մտնում Հայաստան, ինչ է դուրս գալիս, ամեն ինչ գիտեն, ով է մտնում Հայաստան, ով է դուրս գալի, ամեն ինչ գիտեն, բանկային տվյալներ, բոլորը հասանել է եւ Ադրբեջանին եւ Ռուսաստանին, բոլոր ռազմական օբյեկտների տեղերը, սա ռուսական ագենտուրա, լսված է ռուսներն էլ ադրբեջանցիները պայմանագիր ունեն, որ ամեն ինչ ինքը ինչ ուզեցավ իմանալ, ադրբեջանցին իրանք պարտավոր են տալ, եթե նույնիսկ պայմանագրի մեջ դա չկա, փողը տալիս են, դա էլ տալիս է, Հայաստանում ոչ մի գաղտնիք իրականում թուրքից ու ռուսից չկա, բայց այս ծրագրին թե պետությունից ինչքան փող է գնում, դա պետական գաղտնիք է։ Որ սա ողբերգություն է։ Ու այս ողբերգության միակ պատասխանատու մենք ենք։ Սա չափազանցություն չի։ Ու այս աղբամնի առնետ, ասում է, երբ եւ որտեղ կկայանա կրթվելու նորաձև շարժման առաջիկա հանդիպումները եւ ինչպես մասնակցել, տակը լինք է տալի, որ դուք մտնեք։ Հա? Հայկական ժամանակի իրաց թերթի կայքն այնտեղ կա, երբ էր որտեղ մարտնանա, ով մասնակցում է այս բանին, շարժմանը, այս միջոցառումներին, թեկուզ փողի դիմաց։ Թեկուզ փողի դիմաց։ Ասեմ ինչը։ Բալավետ այդ երեխեքը ծնող չունեն, հարազատ չունեն, ընկեր չունեն։ Դուք ինչ եք անում այս երկրի։ Մենք չենք դա մեղավորը։ Մենք չենք տենում ով է գնում դա մասնակցի, մենք չենք դա հանդուրժողը, լավամարդ լնողը, որ շանորը գցելու համար, դա կլի ֆիզիկապես, հոգեբանորեն, չգիտեմ ոնց ուզում ալնի, բայց պետքա չէ մի բան, մի վերաբերմունք պետքա, չէ բա, հասարակական պարսավանքի ինստիտուտի ինչի համար է գրողը տանի, ամեն ինչ ապստամբությունով ու նեմեսիսով չի լսում, եթե չկա հասարակական պարսավանք ու անհրաժեշտություն դրա, ոչ մի նեմեսիս օգուտ չի տալու, ոչ մի, մեկ ինք խփենք ասեն նախանձում էր, պարքին ու պաշտոնին էր նախանձում, խփեց որ ինքը դառնա վարչապետ։ Ու կընտրեն մի հատ ուրիշ Նիկոլ։ Նիկոլ էլ չլի կսարքեն Նիկոլ։ Ինչու ապշած ես դաշնակ,
Աղվան Վարդանյանը հրաժարվեց ստորագրել Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու նախագծի ձևաթղթի տակ։ Բա Հայաստան խմբակցության падգամավոր Աղվան Վարդանյանը հրաժարվեց ստորագրել։ Պատիվ ուներ խմբակցությունից վերցրել Արթուն ենք շարժման ներկայացիչ Նարեկ Մալյանը, այժմ Աղվան Վարդանյանի սենյակում խնդրեց, նախապես խոստացել է միանալ նախաձեռնությունը։ Հայտարարել ենք, որ պատրաստ ենք միանալ եւ ստորագրել։ Ենթադրում եմ, մինչև այժմ չեք միացել սխալ կոմունիկացիա հետևանքով, քանի որ ձեր անկեղծ մղումները չեմ կասկածում, ասաց Մայլյանը։ Հայաստան խմբակցության падգամավոր Վարդանյանը նշեց, որ մի քանի օր առաջ հանդիպել պատիվուների խմբակցության 4 падգամավորների հետ, հարցը քննարկել են, նրանք բավարար հեռացել են։ Մի խոսքով հրաժարվել է ստորագրել։ Նարեկ Մայլյանը, Ագնես Ախամոյանը, Արթուր Խաչատրյանի հետ չկարողացավ հանդիպել, նրանք տեղում չէին։ Անես չի որ անդադար սպասում է sense անհամբեր։ Թե Աղվան Վարդանյանը ստորագրելով թե չէ։ Նախ Աղվան չի, իրականում իր անմազգանունը շատ լավ դրել է Պավլիկ Մուրադյանը, նա Աղբաման Վարդանյանն է։ Պավլիկ Մանուկյանը կներեք, Մուրադյան ասեցի։ Ինչ բան, ինչ սա պետք չէ impeachment։ Իրանք եթե անողն էին, ասած մանդատներից հրաժարվում են, ավտոմատ impeachment էր լինում էլ։ Հասկանում եք, չէ՞ ամեն ինչը իրանց այս ծակծկված լոդկայի, այս նավակի հրկելու ձևերը, որտեղ իրանք բոլորն այդ նավակի մեջ են, որ արդեն 1000 տեղից ծակծկված։ Հա մի անցքում կմտնեն Աղբան Վարդանյանի, մյուս բանում այդ արանքում կմտնեն Արթուր Խաչատրյանի, դրանք լավ պրոբկի տեղ էլի խցանեն, որ այդ տակից, ասենք, արագ ջուրը դուրս չգա, միջև տենան այդ ծակծկված նավակը ուտեն հասցնելու, բայց արա դուք այդ ձեր նավակով արդեն խորտակվել պրծել եք, խորտակվել, դուք ստորագրեք, չստորագրեք, որ թուրքը մտավ անցավ Հայաստանով, բացարձակապես նշանակություն չունի դա, բացարձակապես, մեջը դուք գիտեմ, ճլճլալով հասցնել եք միջև 26 թիվ, դուք դա չեք անելու, որտեղ ասում եմ, եթե դուք անելու լինեիք, աղուց падգամավորական մանդատները վայր էիք դրել, այս չի վաղնել վաղուց վարչապետ չէր, ջուղերը չէր կարող տալ, դուք էլ կապիկություն անելու համար Բագրատ Գետադարցին չէիք շպրտել դուրս, իր բաներով, հա, սատելիտներով, ալբանյակներով, որ ժողովրդին խաբել, ոգևորացնել, հեսա ազատում ենք ձեզ Փաշինյան Նիկոլի ճիրաններից, միջև հիմա էլ ուզում ազատի։ Ինչքան կեղծիք կա Տեր Աստված։ Դժդե մի բան գիրել էր, ասում եմ, պետք է մեռնի կեղծիկը, որ ապրի Հայաստանը։ Իրանք սրան աշխարհն աշխարհով, սրանք իրանց բիզնեսներով, սրանք մի բան կա կյանքում, այսինքն սրանք ոսում մուսրներ են, որ ենիչերիները անասկամ հերինիկ։ Փող, արա, փող։ Այս մարդը պարզ ասեց, ինչ կարևոր է թուրքը մեզ ինչ կանի, կարևորը մենք առևտուր անենք։ Արամ Սարգսյանի հետ շփվողներ բոլորը դիմացեք, ինչ կապ ունի ձեր հետ ինչ կլինի, կարևորը Արամ Սարգսյանը կարողանա ձեզ ծախի, ինքը ձեզ ծախելու է։ Գին տվողը եղավ, ինչ կարևոր է ձեր հետ ինչ կլինի, էսի ձեզ ծախելու է։ Արամ Սարգսյանի հոդվածներ ծառայողման տարածողներ, Արամ Սարգսյանի ծնունդ շնորհավորողներ, իրան լայվ դնողներ, ինքը ձեզ էլ է ծախելու։ Դուք սենց որ ես նայում եմ, այս փարիսեցիության տոնավաճառ լինի։ Ես նայում եմ։ Գետինը մտնեք դուք։ Ես նայում եմ։ Ինչ անում սա։ Ազգային ժողովը մայիսի 20-ի երկրորդ ընդունված ամբողջությամբ ընդունեց կառավարության ներկայացած օրենքի նախագիծ, որով քառապատկում է ցեմենտի ներկրման պետական տուրքը ներկրման։ Միաժամանակ զորերական մասնատուրք է պահպանվում կլինկերի ներմուծման համար, որ օգտագործում Արամ Սարգսյանը։ Հայաստանում կլինկերի հիմնական ներմուծողը Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանի որդուն Գուրգեն Սարգսյանի պատկանող շինցեմենտ ընկերությունն է։
Հանրապետություն կուսակցությունը իշխող քաղաքացիական պայմանագրի կոալիցիոն գործընկերն է Երևանի հավաքանիում, ինքը Արամ Սարգսյանը տարբեր հարցերում հանդես է եկել կառավարության քաղաքականության պաշտպանման։ Պետական տուրքի մասին օրենքում, ուրեմն ցեմենտի ներկրման մասնատուրքը քառապատվեց յուրաքանչյուր մինչև 100 տոննա ներմուծման համար 2800, որ ոչ մեկ ցեմենտ չմուծի, իրանք էլ առանց մաքսատուրք մուծում են ինչ որ պետք է, դրանք ծալքում են ցեմենտ, գիտեք գինն է իջնելու, չէ, ուղղակի մենակ ինքն է ունենալու ցեմենտ վաճառելու, ինչ գնով ուզենա։ Ինչ է կարծում Արամ Սարգսյանի փողոցում տեսնողներ չկան։ Կամ ցանկացած արժանապատիվ հասարակության մեջ Արամ Սարգսյանը պետքա այն բանով պաշտպանից մասկաներում անգալ։ Հիշում եք կովիդի ժամանակ sense մասկաներ կային, որ sense գալիս է sense բան է, պլաստիկ բաներ իջնում։ Պատուհանի նման։ Այս ինքսանով պետքա մանգար, որ այդ թուքը երեսին չհասներ։ Այնքը դրանցով պետքա մանգար։ Տեսներ, թափանցիկ լներ։ Բայց ասենք իրա պաշտպանել է բանը, իրա դեմքինս եկող հորդարատ թքից էլի, ասենք ինքը ամեն քայլակ փոխի, բայց երեսին թքողը էր։ Դա ժամապատիվ հասարակության մեջ։ Տարբեր ձևերով ես թուքը պայմանականորեն եմ ասում, պարտադիր չի լինի, ուղիղ ալենի նման, հա։ Ու պարտադիր չէ, 4 գոտանու նման լինի։ Մանավանդ ամեն մեկը չի, որ ալենի նման բանով է գալի, այդ ծելախանիցելներով որ գնան ձեռքերը բռնեն ինքնել սենց ապահով թքի մարդու երեսին, էլի։ Կարող տարբեր ձևեր լիներ, բայց սա մենակը չի, սա մենակը չի, ու գիտեք ես ամեն ինչի որ պարագայում, մեկը առանց լիմիտ բյուջեն է թալանում այն ժամանակ, երբ որ արցախցիներն ապրելու տեղ չունեն, այս մարդը մնացել է փողոցում։ Տեղահանված արցախցիների պետական աջակցությունից զրկել են, գիտեք ինչի, որ սրանք անլիմիտ փող ունենան ծախսել, անլիմիտ, ու հաշիվ չտան, պետական գաղտնիք է, փողը սենց բաներիվա պետք է գնա, Արամ Սարգսյանը պետք է հարստան, այս մարդիկ պետք է սովից մեռնեն, իրենք դատարկել են Արցախը, իրենք այս մարդկաստաներից հանել են, որ սպանեն ուղղակի, չկա արցախցի, չկա Արցախ գնալու Էրանկար։ Իսկ Փաշինյանի ալենզակ էս փնթին, սան հիշում եք, սա հացականորեն գիտեք ինչ էր, փնթին։ 8-րդ անշարժ գույքն է ձեռք բերում 7 տարում, էս փնթի էրա չէ, էս բոմժը։ Բանկերն են չան։ Իսկ Արցախցու ընտանիքի բանը օգնություններն են կտրում։ Կամ մյուսը, պետք նախկին պաշտոնյայի ընկերության հետ, իր ինքի ընկերության հետ, միլիոնավոր դրամների պայմանագիրներ է կնքել։ Պաշտպանության ընթացքում։ Սա է։ Սա է մեզ երկրի բովանդակությունը եւ անկեղծ եմ ասում, այն օրը, երբ որ հանկարծ չկարողանանք պահել մեր երկիրը, միակ մխիթարանքս նրաննելու, որ սրանք մնալու են առանց իշխանության։ Միակ մխիթարանքս, հիմա ամեն ինչ կանենք, որ այդ օրը չգա, որ մենք սրանց պատժենք, հա, բայց եթե սենց ամեն ինչ կորցնենք, իրենց թվում է դա հնարավոր չի։ Իրենք ամեն ինչ անում են, որ դա լինի։ Ամեն ինչ անում են, որ դա լինի։ Ես ասում եմ, սա հնարավոր չի։ Այսինքն կամ էլ մտածում եք կլինի ջանդամը լինի, հա, ինչքան հնարավոր է հիմա քանդենք, թալանենք, հետո գնալու ենք վայելենք, կվայելեք, բա չեք վայելի։ Այն պահից արա, որ դուք մնացիք մենակ, այն պահից որ դուք մնացիք մենակ։ Չեք պատկերացնի ինչքան ձեռ է երազում հասնի ձեր կոկորդին։ Եթե հո ես գիտեմ, եթե նաև դուք գիտեք։ Ես ասում եմ առաջարկություն անջում, ասում եմ, ինչու Փաշինյանի առողջական վիճակը գնահատելու համար հանձնաժողով չի ձևավորվում լրագրողը Արմեն Չարչյանի, տեսնենք ինչ է պատասխանում։ Ասում եմ հանձնաժողով պետք է այս հարցով պատասխանել է, այո, մնացած բոլոր եզրակացությունները գտնում են անձնական ընկալման տիրույթում, թե ինչու չի ձևավորվում նշեց, հանձնաժողովը պետք է ձևավորի առողջապահության նախարարությունը
Բա այս մասին, որ այս սրա առողջությունը հետազոտելու համար պետք է կազմակերպել հանձնաժողով, դեռ ամիսներ առաջ մի քանի անգամ պարբերաբար խոսացել եք ես բժիշկ Վարդան Կարագոզյանի հետ։ Ինքը պարբերաբար այս մասին խոսել է Նոյան տապանում, որը շիզոֆրենիկին կանգնացնելու ձևերից մեկը նաև, քանի որ սա ակնհայտ adekvat չի, ու բոլոր նախանշանները կան, պետք է կազմի հանձնաժողով։ Այդ հանձնաժողովը կարող է պահանջի խորհրդարանական աղման Վարդանյանները, բայց չեն անի։ Չեն անի, հիմա էլ ասում է հնարավոր է, բայց դա պետք է անի առողջապահության նախարարությունը։ Լուրջ եք ասում։ Դուք լուրջ մտածում եք, որ առողջապահության նախարարությունը ինքը հանդես է գալու նախաձեռնությամբ իրանց աստված, իրանց կարմուշկի հովանավոր, իրանց փրկիչ, իրանց ցեխից հանող Ճիվախ Փաշինյանի նկատմամբ, բա դուք ինչի համար եք։ Դուք հիշում եք, չէ՞, այս տրանսպորտի թանկացումները որ սկսեց, ես ասեցի, այս քանի տեղա գնալու այս փողերը ինչով ավարտվելու։ Այդ կտրոնները ոչ շտրիխ կոդով պետք է լիներ, ես ասում եի տպագրության համար ինչ era պետք, ինչի վրա են տպում, դա չի կարդալու, համակարգը իրանք փողեր են ծախսելու, ստեղծելու են, դա սպասարկելու համար փողերը որ գնալու է, այդ ավելացած 50 դրամը գնալու է հենց այդ համակարգը սպասարկելու հետո պարզվի դա չի աշխատում, որովհետև տպելու են ամեն անվորակ թղթի վրա, որը այդ համակարգը չի կարդալու, ամեն անգամ մարդը առնելու է այդ կտրոնը գնա այդ մեքենայով անցկացնի, տենա չի անցկացնում, այս կտրոնը շատ ժամանակ է տա այդ վարորդի գլխին, կամ վարորդը դուրս գա իր այդ կլյուչը մեջ տա այդ օգտագործողի գլխին, այսինքն մշտական կոնֆլիկտներ, մեկը ասում ես առել եմ, մեկն ասի դու օգտագործել ես, մեկն ասի քոնը ժամկետ անցա, դե այլ ապացուցի որ ես նոր եմ առել եւ այլն, դա չի աշխատելու, որովհետեւ այս համակարգը ոտից գլուխ կոռումպացված է։ Որտեղ կյանքում չեն գնալու այդ հաստ ստվարաթղթե թուղթը գնեն, որի վրա շտրիխ կոդը պետք է լինի, QR կոդը կներեք, շտրիխ կոդ եմ ասում, որը կարողանա այդ մեքենան կարդալ, որտեղ եթե հնարավոր է 10 անգամ էժան թղթի վրա տպել, իրանք 10 անգամ էժան թղթի վրա կտպեն, փողը կվերցնեն թանկի համար, որը բերելու է հետևանքներ։ Եվ այսպես ասելս ու մնելս մեկ է լինում։ Երևանի քաղաքապետարանը ցանկանում է հանել թղթային մեկ անգամյա այս QR կոդը, այս տոմսերը եւ այս ապարատները։ Դու պատկերացնում եք սա ինչ ծախսեր է։ Այս ամեն ինչը ներեն դրեն ծեծելով, ջարդելով։ Ես ասում իրանք հետ են գնալու։ Ուղիղ 100 դրամ, ոնց որ առաջ էր։ Ոչ ապարատներ պետք, ոչ տպագրություններ պետք, ոչ ծախողներ պետք, ոչ ծախվողներ պետք, ոչ կռիվներ պետք, ոչ չվճարելներ պետք։ Արդյունքում իրանք կորցրեցին փող, այսօր ասում են չեն կարող կատարելագործել, որովհետև փող չի հավաքվում։ Օլալա։ Օրենքը սրա համար նախատեսումը տուժ, պատիժ, կալանք, աշխատանքից հեռացում, քրեական պատասխանատվություն, դա կոչվում է պետության փողերը մսխել, քամուն տալ։ Մի խոսքով, հոդվածներ կա, հիմա չգնեմ ես այդ իրավաբանական դաշտ, բայց դրա համար հոդվածներ կա։ Առնվազն աշխատանքից հեռացում, վատ տնտեսվարության համար եւ այլն եւ այլն։ Իսկ եթե դիտավորություն գտնեն նաեւ դիտավորություն, կոռուպցիա գտնեն նաեւ կոռուպցիա, այնքան գործ կա անելու մի խոսքով։ Չկա ոլորտ, որ սրանք զերտված լինեն ու հարամ չլինի։ Գիտեք ինչի։ Որտեւ սրանց ուղեղը չի հասունացել։ Սրանք կյանքի էտապները չեն անցել։ Սրանք առաջացել են, սրանք չեն ծնվել։ Սրանց երթուղային շոֆերը ասել է, վարորդ ասել է, առաջացեք, սրանք առաջացել են։ Այս նկարն արդեն ցույց տվեցի։ Եվ այսպես գնանք Իտալիա։ Իտալացի պատգամավորները իրենց վարչապետի վրա են свастик. Я возмущен вашей ложью и лицемерием. Тем лицемерием, которое не позволило вам осудить преступные действия, происходящие прямо сейчас. Ասում ենք, բան է, ջղայնացած ենք ձեր ցինիզմի վրա, ասում են, ցինիզմի, որ դուք չդատապարտեցիք այն ցեղասպանությունը, որ հենց հիմա անդամ։ Но вы, как мать,
Как вы себя чувствуете, глядя на убитых детей? 18. Ասում եմ դուք որպես այր ոնց եք նայում այս սպանված երեխեքին 18000 երեխա է սպանվել 15 Գազայում тысяч детей. У вас не хватает мужества осудить министров в правительстве Нетаньяху. դուք համարձակություն չեք ունենում դուք Նետանյահու կառավարությանը դատապարտել ծափել են Которые открыто заявляют, надо бомбить склады с продовольствием. որոնք պարզ ասում են պետք է ռմբակոծել պահեսները սնունդով այսօր մեկը գրել է միջալոց որ ես միակողմանի եմ լուսաբանում որ այդ Գազան այդ պաղեստինցիներն դրանք բոլորը համաս են եւ ճիշտ է իրենց համատարած այտենց կոտորել ու ռմբակոծել ուրիշ տարբերակ չկա գիտեք ինչ հիշեցի մենք միշտ մտածել ենք չէ հարց ենք տվել ինքներս մեջ արա գերմանացի ազգ դու գյոթե 10 Բեթհովեն 10 հա ու դառնաս Հիտլերի ձեռը գործիք որ ասես այո հрьяաները բոլորը կենթանի են եւ դրանց պետք է համատարած մորթել դուք հասկանում եք հիմա ոնց է հնարավոր դա անել այսինքն պրոպագանդա բոլոր ժամանակներում նույն ձև ազդում է եթե ասենք իրան մի քանի անգամ հերոստատիսով ասել են բոլորը դեռ դետում եք այդ Համասի շենքերը պատվալները բան նկուղները հիվանդանոցում նույնիսկ իրանք են ու միակ ձևը ճիշտ ձևը այն որ բոլորին պետքա ջնջեմ ասում եմ օգնություններ դրա համար չեն թողում տանեին այսինքն դա էլ է արդարացված օգնությունը տանող մայքի աշխատողների ռմբակոծելն է փաստորեն արդարացված այսինքն փաստորեն պրոպագանդայով կարելի է մարդուց վերածել ուղղակի չգիտեմ ինչ ասեմ չգիտեմ ինչ ասեմ որ մասսաները չներվեն ինձնից И даже после этого вы не находите в себе сил сказать: «Я осуждаю действия правительства Израиля. Я считаю это вопиющим лицемерием перед итальянским народом». Նույնիսկ չեք կարողանում այդ գործողությունները դատապարտել մերանունից չեք կարողանում դատապարտել մինչդեռ Իրանը ամեն օր առաջարկում է դա չեք ռմբակոծում ինձ ես պատրաստ եմ թողեմ ինսպեկտորները գան եթե դա է ձեր նպատակը այ անառակի ծնունդներ ես գիտեմ որ հայկական ամբողջ Facebook-ա դաշտում կան սես բաներ որ ատում են միջև վերջի խոսք բանը խազը Իրանն էլ այդ մոլաներին էլ մոռացել են որ այդ մոլաները մանավանդ էս Փեսեքշյանից հետո այդ մոլաները հա ասում են եղբայր խոսենք հիմա էլ այսքան կոտորվելուց հետո այսքան ռմբակոծվելուց հետո ասում են եթե ձեր նպատակը ստուգելն է խոսել այլ ոչ թե Իրանի ժողովրդին եւ կառավարությանը ոչնչացնելն է պարզ ասեք պատրաստ ենք խոսել բացենք արեք խոսենք ոչ Նետանյահուն ուզում խոսա ոչ Թրամփն է ուզում խոսա ոչ մեկին հետաքրքիր չի այդ խոսակցությունը որտեղ ի սկզբանե դա հետաքրքիր չի եղել ի սկզբանե ոչ Թուրքիային է դա պետք ոչ Ադրբեջանին է պետք ոչ Իրան բանը Իսրայելին է պետք եթե Իսրայելի պետք չի բնականաբար Ամերիկային պետք չի որտեղ Ամերիկա երկիր այս սոցիալիզմում գոյություն չունի կա մի հատ հսկա բան գերտերություն որը սպասարկում է ոտքից գլուխ Իսրայելի պահանջները ու կարիքները ամենակարևորը կարիքները փողով, զենքով, ամեն ինչով կարիքները սպասարկելուց հետո պահանջներն է սկսում դա այսօր Թրամփ հայտարարում է որ կոչ անում բոլորին լքել Թեհրանը ինչի Թրամփ ինչ է ասում մտնում ես պատերազմի մեջ դու հասկանում ես դրա հետևանքները Թրամփը հավակնում է հայտնվի Նեթանյահուի, Պուտինի, Ալիևի կողքին լրիվ հավակնություններն է ներկայացնում լրիվ ուզում է չի կարողանում հասկանում եք չի կարողանում կողքի կանգնի նույն բաներն անում ինչ անում է Պուտինը նույն բաներն անում ինչ անում է Նետանյահուն ասկին ինքը մանկուց կոմպլեքս է ունեցել լավ տղա ուժեղ տղա երևալու ու 80 տարեկանում որոշել է որ ինքը տես պետք է լինի պարադներ անում այդ պարադների ժամանակ իր ֆեյք բանա ժամացույցներն է գովազդանում այդ պարադների վրա պետական փող են ածախսում իր ծնունդ նշելով սա լրիվ
ասեմ ինքը լիարժեք ուզում է գնա դառնա 4-րդ միջազգային հանցագործը։ Եվ ես վստահ եմ, եթե ինքը անտեսի սենատին, որովհետև Ամերիկայի սահմանադրությամբ պատերազմ հայտարարում է եւ խաղաղություն կնքում է բացառապես սենատը։ Սենատը, եթե նախագահը ինքը ոտից գլուխ հրաշել դառնա, հուդու կրակել դառնա, ինքը պետք է թույլտվությունը ստանա սենատից պատերազմ հայտարարելու եւ խաղաղություն կնքելու։ Դա պետք է հայտարարվի սենատով։ Դա էլ է որ նույն սենատն է, որ Վուդրովիցնի այդ իրավարար վճիրի այդ հոգաբար բանը մերժեց, իրավարար վերցնել եւ Հայաստանը մնաց մենակ։ Այդ նույն սենատն է, վճիրը կար, որոշումը կար, սենատը չընդունեց այդ։ Թե չէ Հայաստանը ուրիշ կարգավիճակում կլիներ։ Այդ մենք հիմա չէին գնալ այդ իրավարար վճիրը, դից ասենք կարա դուք եք ընդունել, ձեր նախագահն աստորագրե։ Սենատն ասեց չէ, այսօր մենք դրա համար փող չունենք, ոչ մի բան չարեց։ Դեռ բանը ակտիվացել։ Պակիստանն է։ Ասում ենք պատրաստ ենք Իսրայելին ռմբակոծել, եթե նահանգի հանկարծ փորձի ատոմային ռումբ օգտագործել։ Հիմա ուզում հասնեմ Իսրայելին, չեք ուզում Պակիստանի վրա գնալ կարա։ Ռմբակոծեք էլի բան, միջուկային զենք ունի, միջուկային տերությունը, ինչի՞ Պակիստանի վրա չեք գնում որ։ Փորձեք մի հատ, այդ կողմ անարեք։ Սա լավ հոդված կա։ Նոր ջոգել եմ ասում, Իսրայելը կարող է թերագնահատել իրանական հզորությունը։ Շատ հետաքրքիր է դառնում։ Այս նույն Պուտինի պատմությունն է, ոսից մտածում են 3 օրով մտնելու է Կիև ու ինքն է որոշում տարածքում ով ինչ իրավունքներ ունի, ով ինչ իրավունք չունի, հա, ինքը։ Ռազմական հանցագործ Նետանյահուն պետք է որոշի, ասիկը, ընդ Խամենեին պետք է լինի մոլա, թե պետք է չլինի։ Ասիկը ռազմական հանցագործ իր բանն է, Նետանյանը որոշում ու Հայաստանում էլ մարդը ծափատա։ Ինչ արած։ Ծափ դրել։ Ու պարզում է, որ գուցե սրանք թերագնահատել են Իրանի հզորությունը։ Էլի մարդ կա, որ հավատում է, որ միջուկային զենքի համար ասա։ Հա։ Իսկ մարդ ասում է խոսանք։ Ասում են չի արի քեզ սպանենք, բնակչությունը կոտորենք, հերոստատեսություն ամեն ինչը ռմբակոծենք։ Դու ոչ մի բան պետք չունենաս։ Որտեղ եթե մեզ պետք է լինի, նավթահորը պետք է լինի, ճանապարհը պետք է փակեն քո մոտ, այդ ճանապարհը մեր մոտով պետք է գնա։ Նավթահորը մերը պետք է լինեն, մենք էլ պետք է լինենք տարածաշրջանի ամենաազդեցիկ երկիրը։ Ոչ թե տարածաշրջանի, աշխարհի ամենա ազդեցիկ երկիրը պետք է լինի բացառապես մենակ Իսրայելը, ուրիշ ոչ մի բան չլինի։ Այսո, Թրամփն կոչ արել, որ Թեհրանը դատարկեք։ Կոչ անում։ Դուրս եկեք Թեհրանից։ Մենք հետաքրքիր է, ինչ ես անելու Թրամփ։ Պուտինի փառքին երևի նախանձում է։ Կարճ լուր Ուկրաինայից Ռուսաստանը առաջարկել է գողացած երեխաներին փոխել զինվորների հետ։ Պատկերացնեք։ Զելենսկին ասում է պատկերացնում եք աշխարհը լսեք, ասում է մենք պետք է իրանց հանցագործ զինվորներին տանք, այդ զինվորները իր այդ զեկերն են, այդ գաղութներից հավաքած այդ բան հանցագործները, նաև իրանք պետք է վերադարձնեն մեզ երեխեքին։ Զելենսկին կտա, ես վստահ եմ որ կտա։ Ու դա կլինի շքեղ մի բան։ Շքեղ ակցիա, էլի պատկերացնում եք։ Երեխեքին ինքը կարողանա հետ բերի։ Նախ ապացույց որ այդ երեխեքը գողացված են եղել մեկ, երկրորդն էլ սա աշխատելն է։ Չնայած այդ աշխարհը տեսնելուն այն արդեն այնպես մեկ է իմ համար այդ աշխարհը ինչա տեսնում։ Մանավանդ այսօր Ուկրաինայում Ադրբեջանի ներկայացուցիչը ասել է, որ մենք պետք է ամեն ինչ անենք, ալեգնենց անենք, որ Ռուսաստանը ասում է վռնդենք Ռուսաստանին սև ծովից։ Ադրբեջանի ներկայացուցիչն է ասում Թուրքիային եւ Ուկրաինային։ Փաստորեն ինքը դարձել է
Բալտիկայից, Սևծովից եւ Կասպից ծովից։ Ինքը ուղիղ ասում է, ես արդեն միջազգային խաղացող եմ Ուկրաինա եւ Թուրքիայի ջան։ Արեք իրար հետ։ Ադրբեջանի պատմաբանն ասում։ Իրար վռնդենք Ռուսաստանին ստարածներից։ Անենց ուրախ եմ սրա համար։ Ոնց եմ ուրախ ես սրա համար։ Եմ որ ասում եմ, այս ճոճանակը այսօր նույնիսկ նկարագրում եմ, որ ասես քաշում ես այն կողմ, պետք է մի օր թողես, ախպեր, չես կարա հանդարտ քաշածպես, որ թողում ես ինքը թափով գալիս է գնում այն մյուս կողմի վրա։ Ռուսաստան ինչ արել ես գալու է այսին, շոմալով գալու է ուղիղ քո վրա։ Դա Թուրքի ձեռով էլ է գալու, ադրբեջանցի ձեռով է գալու, Իրանը որ հանդուրժեց Արցախի դատարկվել է, հիմա դրա հետևանքները քաշում է։ Դեռ մենք ինչ է պետք է տեսնենք, ուղղակի ինձ մի բան է հետաքրքրում, մենք այդ արանքում կմնանք թե չենք մնա, բայց որ լինելու է այս ամեն ինչը, լինելու է։ Ես կասկած չունեմ։ Խաբեբան, գալով իշխանության, մեր երկիրը ծալկեց դագաղապետություն, սկվարարության, արարողության սրահ, ու ինքն էլ հիմա վեր ընկած միտեղ զարմանում է, թե ես ինչ այլ է։ Ֆանտաստիկ էր նկարագրությունը, չէ՞։ Պետությունը սարքեց դագաղապետություն, մեծ սքո սրա։ Ու բոլոր նրանք, ովքեր աջակցում են Փաշինյան Նիկոլի, իրանք այս դագաղապետության եւ սքո սրա վերածելու գործիքներն են։ Ուտը մի հատ ճիվաղ մենակ չէր կարող անել։ Չի էլ կարող, հիմա չի կարող։ Ու այդ ընթացքում ոչ մի բան չեն անում, ում վստահեք։ Թե լավ ամբիոնից այդ թուրքը ասավ, ես ձեր երեխեքին սպանել եմ։ Ու այդ ընթացքում ոչ մի բան չեն անում, ում վստահեք։ Հարգելի լրագրողներ, ում։ Դուք Արգիշտի Քարամյանի հետ հանդիպմանը մասնակցել եք։ Մասնակցել եմ։ Ինչու էր այդպիսի վարք դրսևորում։ Չեմ կարող ասեմ։ Անհարգալից վերաբերմունք, ուրիշ ոչ մի բան։ Ծնողների հանդեպ։ Իսկ ինքը ինչքան գիտեմ 3 հատ երեխա ունի։ Ինքը ամեն օր իր երեխաներին նայում է, համբուրում է։ Իսկ մենք սառը քար ենք պաչում։ Թե լավ է։ Արգիշտի Քարամյան, Փաշինյան Նիկոլ, մնացած բոլոր ճիվաղները։ Ես ամեն անգամ ասում եմ, ես անգամ էլ չեմ հոգնի ասելու, չեմ զլանա, որ ես բոլոր ընկերները կան։ Այս մարդկանց վիշտը կորուստը չի վերականգնվել, չի անցել, չի մեռել։ Ու այն օրը, երբ որ դուք գործեցիք իշխանություն, դուք դառնում եք ուղիղ քայլող թիրախ։ Դա կլինի Հայաստանում, դա կլինի Ամերիկայում, դա կլինի Ֆրանսիայում, Կիպրոսում, որտեղ ուզում անես, դուք Հայաստանից դուրս ավելի խոցելի եք դառնալու, որովհետև Նյու Յորքում պատահական մարդ ավելի հեշտ անգնում մետրոյի տակ կամ մեքենայի տակ, քան ասենք Երևանում։ Դուք շատ լավ պետք է իմանաք դա։ Ու այդ օրը մեկ ասես թե ես գալու է, որովհետև այս մարդիկ կան։ Ու այն կորուստը, որ պատճառել են իրենց, պետք է վճարել դրա համար։ Վճարել ու բարձր։ Ու դուք վճարելու եք։ Սա նրանից չի, որ ես ողակալ եմ կամ վրեժխնդիր եմ ուզում լինեմ, ոչ։ Սա նրա համար է, որ վերականգնվի բալանսը, վերականգնվի արդարությունը։ Ցանկացած երկարատև խաղաղություն պետք է տակ ունենա արդարություն։ Եթե չկա արդարություն, խաղաղություն չկա։ Այսինքն ցանկացած մարդ ինքը պետք է վստահ լինի, որ ցանկացած գործողության համար ինքը վաղ թե ուշ պատասխանը տալու եւ ինքը պետք է երազի սենց, որ ինքը պատասխան տա գոնե օրենքի առաջ, որտեղ պատասխանները լինում են տարբեր։ Ու դրանք շատ անկանխատեսելի են լինում։ Այսօր ոմր այսքան, լավ մնացեք։